Շնորհակալություն, հարգելի նախագահող։ Պարոն վարչապետ, կուզենայի հենց դուք մեկնաբանեք հարցերիս։ Արտաքին գործերի նախարարի պարզաբանումները Թրիփ զարգացման ընկերության վերաբերյալ կարծես թե պետք է փարատեին մեր ընդդիմադիր գործընկերների տարբեր մտահոգություններ, նամանավանդ երբ ունենք հստակություն նախագծի իրավական կարգավիճակի մասին, սակայն ես նկատում եմ միտումնավոր շփոթ առաջացնելու փորձեր, հարցազրույցներ եւ կուզենայի ձեր մեկնաբանությունը լսել այդ մասով։ Օրինակ, մեջբերում եմ, մենք ասել ենք չի կարող Թրիպը միայն մեր տարածքով անցնի եւ լինի 43 կիլոմետր։ Եթե խոսում ենք խաչմերուկից, ապա թող հասնի Երասխավան։ Կամ Թրիպը չի լուծում Հայաստանի ապաշրջափակումը եւ ինքնիշխանությունը վտանգում է։ Նմանատիպ հարցազրույցներ կան ընդդիմադիր գործընկերների կողմից եւ ես կարծում եմ դրանք ուղղված են մեր հանրությանը շեղել Թրիպի մասին օբյեկտիվ վերաբերմունքից եւ կուզենայի լսել ձեր մեկնաբանությունները այդ մասով։ Շնորհակալություն։